Hər vətəndaşdan sən gələ bunların anını iç, uzunlayın, ölçümünü, bozukluğu və dəhan haqqınları masına gizlərin. Evdən ayıb, məc, yaxbayış, evkoyuş, gezdinlərin. Oqlar, niyavətlərin, gəniz azqayın, şar araçlanıdır. Yer, arçanaqlıdır, patmaqam, boş, naxınta, camana qalatıvaçun. Ay, jovovırtı, yasnaqanıçunə, İpək, ay, yev yerdik azgeri artahayıqman qarabor qirəvəqan, qorda qısavurlə tə frazm daşdum, tək harqaçəqan kəndum, yev tə nəyev hələsüçünlər qorçədun tatsqum, arçınaqlənk, qor mənk dər yekkar canaparunən qirələt qınalım, yev mənk, İpək, Ավ երասուն ամյար հավակական ուշ կշտապես կարևոր է, արժևոր է, և տեսնում ենք մեր միասնական ճանապարհը մեր երկու ազգերի ապագա հաղթանակների կերտման գործում։ Ես ինքս մի բնակավայրից եմ, որտեղ զգալի թիվեր կազմում ազգությամբ եզդները, ունեմ հրաշալի ընկերներ, ցավոք ինչպես հայերը, այնպես նաև եզդիները ծանր տարիների ընթացքում, ծանր տարիներին այդ արտագաղթի ճանապարհ են բռնել, Ռուսաստանի տարբեր հատվածներում գործունեություն են ծավալում, բայց մշտապես կապ պահում են իրենց ծննդավայրի հետ, իրենց հայրենիքի հետ, իսկ իրենց հայրենիքը ի վերջո մեր բոլորի հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունն է, և այնքան հզոր է այս կապը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելը նաև հպարտության խորհրդանիշ ընկերների կողմից հայտարարվում նույն Ռուսաստանի Դաշնության տարբեր հատվածներում։ Մեր անցյալը ներկան և ապագան խարսված է իրար։ Մենք այդ ճանապարհ և այդ տարբերակ չունենք։ Մենք պետք է միասնական լինենք և կարողանանք հաղթահարել հատկապես մեր երկու ազգերին սպառնացող այն վտանգը, որը գալիս է թուրք-ադրբեջանական տանդեմից, որի ականատեսն ենք մենք ձեր հետ միասին լինում նաև ներկա օրերին, այն օրերին, երբ մասսայական ցեղասպանական գործողություններ ձեռնարկվեց նաև Եզդի ազգաբնակչության, Եզդի ազգի նկատմամբ, և եթե մենք միասնական չլինենք, շատ ավելի հեշտությամբ յուրաքանչյուրից կհաղթեն թշնամիները։ Երբ մենք միասնական ենք, ուժեղ ենք, ամուր են, իրար նկատմամբ ունենք հարգանք, վստահություն, պաշտամունք, այդ ժամանակ մենք կլինենք ամենա ուժեղը, թե տարածաշրջանում և թե աշխարհում։ Ազիզ Թամուրյան այն ազգն էր, ով մարմնավորում էր նաև այս եղբայրությունը, և ոչ միայն Ազիզ Թամուրյանը, բավական շատ անվանի գործիչներ, որոնք թե նախկինում զբաղեցնելով ամենատարբեր պաշտոններ կամ ռազմիդաշտում լինելով հրամանատարներ։ Եվ դե նաև ներկայումս է Հայաստանի պետական համակարգում բավական թվով կան եզդիներ, ովքեր որ իրենց կեցվածքով, իրենց պահվածքով, իրենց նվիրվածությամբ և իրենց ամենակարևորը արմատներին մոտ լինելու սկզբունքը պահելով հպարտությունն են ոչ միայն եզդի ազգի, նաև մեր ողջ ժողովուրդ իրենց գործունեությամբ, որ ծավալում է։ Գլուխ խոնարելով բոլոր նահատակների առաջ, ովքեր հայրենիքի պաշտպանության ժամանակ զոհվել են, գործել են իրենց կյանքը, նվիրել են իրենց կյանքը, որպեսզի մենք ձեր հետ միասին կարողանանք երտել մի պետականություն, որը պետք է կարողանա աշխարհին ապացուցել և ցույց տալ, որ մեր երկու ազգերը հարատև եկել են իսկզբան է և գնալու են դեպի հավարժություն, չի լինելու որևէ ժամանակ, երբ փորձեն մոռանալ որևէ ազգի ներկայացուցիչի, լինի հայ թե եզդի, և մեր միասնությունն է, որ կարող է այս կարևորագույն պատգամը իրականացնել։ Ես նշեցի, որ մեր բնակավայրում զգալի թվով Եզդի ազգաբնակչություն էր։ Եվ ուզում եմ հիշել Ռազմիկ Թամոյանին,
ով 16 տարեկան էր, երբ Ղարաբաղյան պատերազմը, առաջին պատերազմը սկսվեց։ Նա մարտնջում էր 16 տարեկանում, կամավորագրվելով գնաց ուղիղ ճակատ։ Չնայած իրենց տնեցիները փորձեցին հետ պահել, բայց հետո, երբ ռազմիկը գնաց, արդեն իր ավակ երկու եղբայրներն էր, Օնիկը և Թորունը, նույնպես գնացին ճակատ։ Ռազմիկը վիրավորվեց։ Ուրալ մատնիշի մեքենան, որտեղ տեղափոխում էին մեր կամավորական ջոկատները, պայթեց ականի վրա և ռազմիկը ծանր վիրավորումով տեղափոխվեց Երևան։ Նրա ներքին օրգանները գրեթե ամբողջությամբ ախտահարված էր։ Պահանջվեց ընդամենը 50 օր, որ ռազմիկը այդ վիճակում, երբ ուշքի գալով արդեն սկսեց շփվել և որոշակի կայունացում նկատվեց, բերեցին տուն, մեկ շաբաթ հետո ռազմիկը նորից չկար։ Նորից կամավոր ելել էր և գնացել էր ուղիղ Ղարաբաղ։ Դժբախտաբար ռազմիկը զոհվեց, 16 տարեկանում կերտեց իր հերոսական անցյալը պատգամ թողելով մեզ բոլորիս։ Մեզ բոլորիս, որովհետև 16 տարեկանում այդպիսի հերոսություն, այդպիսի կամ ու վճռականություն շատ քչերին էր ապրում։ Նա իր կյանքով ցույց տվեց, իր ապրածով և պայքարով ցույց տվեց, որ մեր միասնական հայրենիքը կարիք ունի նվիրյալների և այդ նվիրյալների միջոցով է, որ մենք կարող ենք կերտել մեր ապագան։ Ուզում եմ բարի երկ մաղթել Գերագույն Մարմնի անունից համագումարին, արժանապատիվ ընթացք և հավատ ու վստահություն, որ մեր ճանապարհները միասնական է, մենք այլ տարբերակ չունենք, մեր թուրքերին, մենք թուրքերին և մեր ճշնամիներին ապացուցելու ենք, որ հայ և եզդի ժողովրդների միասնությունը այլ ընտրանք չունի և մենք կերտելու ենք մեր ազատ, անկախ ու միացյալ Հայաստանը։